Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի մեջ ցյունահոսքի հետևանքով գանձոհեր։ Հայաստանի մեջ տեղը պիտի ունենա մեծ գործարար կամուրջ ընդհանրական համաժողովը։ Պուտինն ու Էրդողան հերախոսազրույց ունեցել են քննարկվել է Սուրիո մեջ դիրող իրավիճակը։ Ամերիկա Միացյալ Նահանգները Իրանի դեմ բաժամիջոցները գրնահանել անչափ արագ։ Թրամփ Մագիտովյաններով վերջին շրջանին Սուրիո մեջ 520 000 ներքին տեղահանված կա։ Թուրքիա մեջ պետության թույլտվությամբ 523 հոգի հայեր ու քանցերը որոներ են։ Արցախի մեջ տեղի ունենա կավագործության երրորդ միջազգային քիդաժողովը։ Արեմադյան Հայաստանի Վանի Բահչեսարա, Վանի Դարածքին երեկոյան ժամերուն երթուղային մեքենայի վրա թափված ցյունահոսքի հետևանքով մահացել է 5 քաղաքացի, 7 հոգի վիրավորվել է, 2 մարդ ալի ենթադրաբար գտնվի ցյունի գույդերունդակ։ Աղետի վայրի մեջ փրկարարական աշխատանքները կշարունակվին, վերջին տվյալներով երկրորդ անգամ պատահած ցյունահոսքին դակ մնացեր ու մահացեր են ևս 25 հոգի։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նաիրա Մարգարյանը հանդիպում ունեցել է Կառավարական Խորհրդատվության Հայաստանի ինստիտուտի Դնորեն Սիլվա Մեսրոպյանին հետ։ Հանդիպման նպատակն էր քննարկել ընթացիկ տարվա մայիսին Հայաստանի մեջ կայանալիք մեծ գործարար կամուրջ խորակիրը գրող ընդհանրական համաժողովի կազմակերպչական աշխատանքներու և համատեղ իրականացվող գործողություններու ընթացքը։ Համաժողովի կայացումը Հայաստանի մեջ նպատակ ունի խթանելու հայաստանյան խորհրդատվական ծառայություններու շուկան, հնարավորություն ընձեռնելով խորհրդատվական դաշտի և գործարար միջավայրի ներկայացուցիչներու առավել մանրամասն ծանոթանալու փոխգործակցության հնարավորություններուն, միջազգային փորձին ու զարգացումներուն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հերախոսազրույց ունեցել է իր թուրք գործընկեր Ռեջեփ Թայյիփ Էրդողանին հետ, կողմերը քննարկել են Սուրիո մեջ դիրող իրավիճակը, այսօր մասին գայտնի թաք գործակալությունը։ Մանրամասն ուսումնասիրվել է Սուրիո Արաբական Հանրապետության ներս տիրող իրավիճակը։ Գոմերը փոխադարձ անհանգստություն հայտնել են Իդլիբ ապրազմականացված կոդի իրավիճակի սերման կապակցությամբ։ Թերտոտ ԵՄ-ի փոխանցումը կրված է հայտարարության մեջ։ Գնշվի, որ Պուտինը ուշադրություն դարձուցել է ԱՊԵԿ-ական խմբավորումներու աշխուժացման վրա, որոնց քրոհներուն հետևանքով զոհվել են բազմաթիվ խաղաղ բնակիչներ, գոմնեն այս առիթով պայմանավորվել են ձեռնարկել հրադապ միջոցներ։ Միացյալ Նահանգները Իրանի դեմ բաժամիջոցները գրնանցեղյալ հրճակել ամենակարճ ժամկետի մեջ և անոր օգնել դնդեսության բարելավման հարցով, եթե Թեհրանը որոշի կատարել ավելի վաղ Ուաշինգտոնի բարձրացային պահանջները։ Այսօր մասին հայտարարել է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը երեքշաբթի երեկոյան Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի սենատի և ներկայացուցիչների բալադին առջև։ Իրանական վարչակարգը պետք է հրաժարի միջուկային զենքը ստանալու փորձերեն, թատրեցնե ԱՊԵԿ-ության մահվան և ավերածություններ ու տարածում, ինչպես նաև սկսի աշխատիլ իբարորություն սեփական ժողովրդին։ Մենք այստեղ ենք, տեսնենք, թե անոնք ինչ ուղի կընտրեն։ Այդ ամբողջությամբ կախված է իրենց մեսերը Ամերիկա Միացյալ Նահանգներու առաջնորդը։ Մագիտովյաններով Սուրիո մեջ անցյալ դեկտեմբերի մեգենը սկսյալ 520 000 մարդ լքել է իր դունը, հատկապես կանայք ու երեխաներ, իսկ 280 000 մարդ անմիջական վտանգի տակ կհայտնվի զինվածփախումները շարունակելու բարակային։ Ազատություն.am-ի փոխանցման փաստավյալները Ժնևի մեջ կայացած մամուլի ասուլիսին հայտնել է մագի մարդասիրական գործողությունները համագարկող կրասենյակի մամուլի խոսնակը, նշելով, որ տեղահանվածները կացարանի, սնունդի, բժշկական օգնության անհապաղ կարիքն ունին։ Ռուսաստանի աջակցությունը վայելող սուրիական բանակը վերջին շրջանին հարձակողական աշխույժ գործողություններ կվարե ընդդիմության վերջին հենագետը հանդիսացող Իդլիբ նահանգի տարածքին։ Թուրքիա մշակույթի և զբոսաշրջության նախարար Մեհմեթ Նուրի Էրսոյի պատասխաններ է ժողովուրդերու դեմոկրատական գուսակցության անդամ ԹԱԺՄ-ի պատգամավոր Թումա Չելիքի հարցաբնդման, ով խորհրդարան է ներս բարձրացուցել էր Մարաշի հայկական և հունական բնակավայրերու մեջ պետության թույլտվությամբ քանց գտնելու նպատակով կատարված զբեղումներուն հարցը։ Ինչպես կհայտնի Ագունկ.net, նախարարը Էրսոյի նշել է, թե տվյալ բնակավայրերու մեջ քանցելալու մասին որևէ տեղեկություն կամ փաստ չէ գտնված, և որ բեղումներ իրականացուցած հնակետ Հատիջե Քլջասլանը այդ աշխատանքները կատարել է անհրաժեշտ թույլտվությունը ստանալ է ետք։ 2014-2019 թվականներուն 523 անգամ քանց որոնվեր է, սակայն որևէ տեղեկություն չկա առ այն, թե նման բան գտնվեր է։ Չելիքը Pianet.org-ի հետ իր հարցազրույցին ընդգծել է քանց որոնելու տարածված մոլուցքը արգելելու անհրաժեշտության մասին, քանի որ ադոր հետևանքով խիստ կդուժեն պատմական և մշակութային գոթողներ։
Ընթացիկ տարվա հունիսի 20-ին մինչև հուլիսի 6-ը Արցախի մեջ երրորդ անգամ կգայանա բրուտ արտգավաքորձության միջազգային քիդաժողովը, որ կգազմագերպվի Նարեկացի արվեստի միության Շուշիի մասնաճյուղի եւ ԱՀ մշակույթի երդասարտության հարցերը եւ զբոսաշրջության նախարարության համաձայնագրությամբ։ Քիդաժողովին մասնակցելու համար հայդերն արդեն կընդունվին։ Մասնակիցված հանձնաժողովը մասնակցության հայտ ներկայացնողներ են գնդրել ընդամենը 10 արվեստագետ։ Աշխատանքները գանկի գոչելու համար կդրամատրվին համապատասխան նյութեր։ Ընդդրված աշխատանքները երկարաժամկետ կցուցադրվին Շուշիի Գերբարվեստի Պետական Թանգարանի և Շուշիի Նարեկացի Արվեստի Միության սրահին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Մասում Բուլանախի քոչարի ստեղծագործությունը։Ողջական դարբերական ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։